Սովետական միության փլուզումից հետո գործարանների մեծ մասը Հայաստանում դադարեցին գործունեությունը, սննդամթերքի մեծ մասը սկսվեց ներգրվել, կոնֆետերենը, շոկոլադը ներմուծում էին Ռուսաստանից, Ուկրաինայից, հետո նաև Եվրոպայից. Սկզբունքներով միշտ ավելի բարձ են գնահատել սեփական արտադրությունը, քան թե ներմուծումը, և այդ ժամանակ արդեն որոշում կայացեցի ստեղծել շոկոլադի արտադրությունը, և արդեն 17-րդ տարին է գործարանը աշխատում է։ Աշխատանքի ճանապարհը մեզ բերեց համոզմանը, որ անպայման պիտի ստեղծենք բրենդային ապրանք։ Մեր ապրանքը մեծ պահանջարկ ունի և մեր ներքին շուկայում, և արտահանման ուղություններով 20-ից ավելի երկրներ են արտահանում՝ Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը, Եվրոպական երկրներ, Չինաստանը արտահանում։ Այսօր ինտենսիվ աշխատանք ենք տանում մեր ձավոր արևելքի երկրներում տեղավորվելու ուղղությամբ։ Եթե ներքին շուկայում 8 միլիոն ենք վաճառում, արտահանումը դնում է $20 միլիոն, և մեր հզորությունները թույլ են տալիս 10,000 տոննա տարեկան կոնֆետ արտադրել։ Մեր զարգացման վերելքային ժամկետը կարող ենք ասել, որ 2018 թվականներ, երբ 2-3 միլիոնի վարկային միջոցներ ձեռք բերելով սկսեցինք կտրուկ տեխնիկական վիրազինում և արտադրական տարածքների ընդլայնում կատարել։ Պետության աջակցությունը սուբսիդավորման իմաստով լուրջ աջակցություն է։ 4-5 տարվա մեջ շուրջ $10 միլիոն սարքավորների ներդրում են կարել շինարարություն ընդլայնում, և այս պրոցեսը շարունակվելու է։ Քանի որ շոկոլադի արտադրությունը 200-ից ավելի ներգրվող հումքերի անհրաժեշտություն կա, նույնպես դիմել ենք պետությանը, և արդեն կարելի ասել սիստեմատիկորեն զբաղվում ենք հումքերի մաքսադուրքից ազատելու արդոնությամբ։ Այդ արդոնությունը օգոստոսին նորից վերահաստատվեց մինչև 2027 թվականը։ Սա լուրջ հնարավորություն է ստեղծում մեզ մրցունակ լինել միջազգային շուկայում։ Մեր նոր տեսականին շոկոլադային կրեմներն են, նաև կիսաֆաբրիկատներ շոկոլադային կրեմների, որը Հայաստանում հիմնականում ներվուծում է։ Աշխատենք այդ սեգմենտը նույնպես մեր արտադրանքով բավարարել։ Հրուշագեղենի արդյունաբերությունը երևակայության սահմաններ չունի, կախված է տեխնոլոգիից, մարդուց։ Մենք կդել ենք այդ կաղնիքը, միշտ ամեն տարի նորություններ կտանք, և դրանով նաև հետաքրքիր կդառնանք արտասահմանային շուկայում։